Գորիսի տարածաշրջանի վերիշեն համայնքն է։ Գյուղում բնակիչների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Հողագործությունը նաև գյուղատնտեսական մթերքների արտադրությունը։ Հարութը կաթի մշակման արտադրություն ունի։ Գյուղնախարարության կողմից շնորհակալագիր է ստացել գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած ավանդի համար։ Վերիշենում գործում է նաև պահածոների արտադրություն։ Փորձում են տեղում մթերքը պահածոյացնել, ստեղծում աշխատատեղեր և նպաստում արտադրության խթանմանը։ Մուրաբաներ, սոկեր, կոմպոտներ, իցիկոտ, եսիմ Շուշանա, Պեքի, տենց ասենք կա ճախաթութու, որը ասենք տեղական, ասենք թութու, ու ասենք ամբողջ հայերը երևի թե լավ էլ ասենք գիտեն դրա մասին, ու հիմնականում էտի Մոսկվա քաղաքա ուղարկվում։ Անասնապահության ոլորտի զարգացման համար լուրջ խոչընդոտ է հանդիսանում մսամթերքի իրացումը։ Անասունները պահում են, մորթում, մսի իրացման խնդրի առաջ կանգնում։ Լավագույն դեպքում միսն իրացնում է ցածր գներով, ստացված եկամուտն է ծախսերն է հազիվ ծածկում։ Սպառման խնդիր գյուղում ամենամեծ խնդիրը դա մսի խնդիրն է։ Եթե կարակ մեզ օգնեք մսի խնդրում, ասենք միսը սպառելու, ամենապրոբլեմատիկ հարցը էդ է։ Ստիպված անասնակրխականակը ավելանում է ինքնիստիկյան, չեն կարող էդի ռեալիզացնեն։ Սևակը 30 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ունի։ Ասում է, ինչքան էլ փորձում է տնտեսությունը մեծացնել, միևնույն է, մսի իրացման խնդիրը սահմանափակում է հնարավորությունները։ 30 հատ կտկվում է հիմա այս պահի դրությամբ, որից բացի այդ 30-10 հատ հերինջը 40 հատ դրոթում է։ Ինքնարժեքը թեշում ես մսի չի կեմ, չի հանում իրագինը, բայց ելնելով հանգամանքներից, որ պահում ես, սպառում ես, էդ այդ շուկայի գինը էդ է, շուկան թելադրում գինը։ Շուկայի գինը էս, որ 2000 դրամից ավել, Աֆանիսկյան 2100-ով տանում Գորիսից 2000-ով։ Գյուղատնտեսական մթերքների իրացման առումով շուկաների որոնման հարցը գյուղացներին հուզող առաջնային խնդիրներից մեկն է։ Բացի այդ, տեղական մակարդակում մթերումները կատարվել են շատ ցածր գներով, որը գյուղացուն հնարավորություն չի տալիս տնտեսությունն ընդլայնել։ Նման իրավիճակում անհրաժեշտություն է առաջանում ունենալ տեղեկատվության տարածման համակարգ, որը գյուղացներին թույլ կտա գովազդել իրենց ապրանքը, գտնել գործընկերներ և մթերքը շուկա հանել։ Այս առումով Ջինիշյան հիշատակի հիմնադրամի, Գորիսի պետական համալսարանի ուսանողական ծրագրային թիմի կոմից իրականացում է ծրագիր, որը նպատակ ունի աջակցել գյուղական համայնքների տեղական կարողությունների զարգացմանը, գյուղմթերքների արտադրության և սպառման գործում։ Ծրագրի շրջանակներում ուսանողական ծրագրային թիմի անդամները եղել են Շինուհայր, Քարահունջ և Վերիշեն համայնքներում, փորձել սեմինար քննարկումների միջոցով պարզել, թե ինչ խնդիրներ ունի գյուղացին, որն է լավագույն եղանակը մթերքներն արագ վաճառելու համար։ Այս ծրագիրը շատ ավելի խորքային է և ավելի մեծ ջանքեր է պահանջում, այնուամենայնիվ մենք հույս ունենք շարունակական դարձնել և ամբողջությամբ ի կատարածել այն։ Տարբեր հանդիպումների արդյունքում երիտասարդական թիմը հրատարակել է տեղեկատվական նյութեր տարբեր գյուղական համայնքներում գործող արտադրության գյուղատնտեսական հնարավորությունների մասին։ Նշվել են նաև կոնտակտային տվյալներ, որոնց միջոցով հնարավոր է կապ հաստատել տնտեսություն վարողների հետ։